մեկնարկային 7 խաղից հետո Երևանը որևէ միավոր չի վաստակել, թե պետ խաղից խաղ, կարծես թե կա տպավորություն, որ թիմն ավելացնում է, թիմը ինչ-որ հետաքրքիր կոմբինացիոն ոչով է խաղում, գոլերը սկսել խփել, դա վատ չէ արդեն, մնում է միավորներ վաստակեն, բայց առայժմ այդ տեսանկյունից ոչինչ անել հնարավոր չէ. Առայժմ 6, բայց գնդակը կարծես թե պետք է Երևանին լիներ, հարված, վտանգավոր էր, մի դրվակ, որը կարելի էր ասել, եթե այսպես լիներ գոլ կլիներ, իսկ հիմա հարված դարպասին, հենց Սիրելի բարեկամներ, շարունակում ենք մեր ուղիղ հեռարձակումը Վանաձորի գնդակի մոտ 9 համարի մարզաշապիկով, Կոբզարը գնդակն ուղարկում է Տուգանային, հրապարակ, բայց Տուգանային հրապարակում ոչինչ անել չստացվեց, հեռահար հարվածի փորձ, և սա էլ գնդակը, Մելքոնյան, Մելքոնյան, հարված, տեղի կունենա հարվածը, ոչ, և հարված դարպասից, սկսում է մի փոքր սրվել, նխաղն արջևի գծում, Ջեֆերսոն, և վրիպում է Ջեֆերսոնը, ինչ ափսոս է, Կոբզար, Կոբզար, և գոլ, 1-0, Եվգենի Կոբզար երկար մտացեց, ես էլ դրա մասին ինչ-որ բառի ուզում ասել, որ շատ երկար է մի տեսակ մտացում Կոբզարը, բայց գտավ այդ հատվածը, և 1-0 բարեկամներ, ուրարտուն կոտրում է սառույցը, և առաջ անցնում հաշվի մեջ, կրկնապատկերը դիտենք, եվս մեկ անգամ վայելենք, սնում եք ինչպես երկարը մտացում, դարպասապայի մեղքը կար, իհարկե, այստեղից, գնդակի նախր ուղակի հետևում էր, նախ շատ առաջ էր եկել, եպի աչ, Սինյավսկի, ոչ, ինչ է անում Արգիշտի Պետրոսյանը, ինչի համար այսպես խաղալ սեփական Տուգանային հրապարակում, արվացեց Կոբզարը, դարձավ գոլեղինակ, դրան էլ անեցին, արված, և սա ուղակի հրաշք էր, որ չկա արված, կա ակագրո, Դարպինյան, Սինյավսկի, և վերջ բարեկամներ, ավարտված է հանդիպումը, Երևանը պարտվում է սեփական արկիտակ, ուրարտուին 0-1 հաշվով, ուրարտուն վաստակում է 5 միավոր։